Առաջին լրատվականի հիմնական թողարկումն է եթերում բարև ձեզ օրվա գլխավոր թեմաները նախ համառոտ։ Ինչպես դիմագրավել 21-րդ դարի մարտահրավերներին, աշխարհի առաջատար հայ քաղաքագետների եւ միջազգայնագետների համահայկական հավաքը Երևանում։ 1.400.000 եվրո երրորդյա ֆոնետոնի արդյունքը գերազանցել է բոլոր սպասելիքները, 5 շաբթի կմեկնարկի հեռուստամարաթոնը, ակնկալվում է ռեկորդային մասնակցություն եւ հանգանակություն։ Մեկնարկել է աշնանային զորակոչը, արմավիրցի նորակոչիկները բանակ են ճանապարհվում Սարդարապատի հուշահամալիրից, երդվելով լինել հայրենիքի արժանի զինվորը։ Պատերազմական վիճակը մերձավոր արևելքում չի հանգուցալուծվում։ Իսրայելի հրթիռակոծությունից Գազայի հատվածում 11 խաղաղ բնակիչ է զոհվել։ Պաղեստինին աջակցություն են հայտնում արաբական երկրները։ Շարունակվում է նավթի արդյունահանման անկումը Ադրբեջանում։ Պաշտոնական տվյալով միայն այս տարի անկումը կազմում է մոտ 8%։ Հայ կինոարվեստում պատկառելի վաստակի, ակնառու ավանդի եւ անզուգական վարպետության համար աշխարհահռչակ կինոգործիչ Արտավազդ Փելեշյանը պարգևատրվել է վարչապետի հուշամեդալով։ 1.400.000 եվրո Ֆրանսիայում կազմակերպվող 13-րդ ֆոնետոնի արդյունքն է։ 3 օր շարունակ Հայաստան համահայկական հիմնադրամի Ֆրանսիայի մասնաճյուղը ֆրանսիական 5 խոշոր քաղաքներից զանգեր էր կատարում Եվրոպայի մեր հայրենակիցներին հանգանակություն կատարելու հորդորով։ Այս տարի ֆոնետոնին մասնակցել են ոչ միայն Եվրոպայում բնակվող հայերը, գումարներ են հանգանակվել նաև Բրազիլիայից եւ Արգենտինայից։ Ֆրանսահայ կամավորների անքուն գիշերներն ու ջանադիր աշխատանքը տվել է արդյունքը, որ սպասվածից ավելին էր։ Անցյալ տարվա համեմատ հավաքվել է 8%-ով ավելի գումար։ Իսկ Հայաստան համահայկական հիմնադրամի գլխավոր իրադարձությունը արդեն այս 5 շաբթի է, նոյեմբերի 22-ին տեղի ունենալիք հեռուստամարաթոնին համայն հայությունը կարող է միավորել ջանքերը, դառնալ իսկական համերաշխության չեմպիոն, ինչպես ասված է այս տարվա կարգախոսում, եւ նվիրատվություններով իր նպաստը բերել Հայաստանի, Արցախի եւ այս անգամ նաեւ Սիրիայի հայության բարօրության համար։ Ֆրանսիայում նոյեմբերի 16-ին մեկնարկած ֆոնետոնի արդյունքները գերազանցեցին կազմակերպիչների ակնկալիքները։ Հանգանակվել է ընդհանուր առմամբ 1.400.000-ից ավելի եվրո, որը գերազանցում է բոլոր նախորդ ֆոնետոնների արդյունքները։ Արդարացվեց նաև այս տարվա կարգախոսը՝ դառնանք համերաշխության չեմպիոններ։ Համերաշխության գաղափարին միացավ ավելի քան 750 կամավոր։ Ֆոնետոնի այս տարվա հանգանակությունն ուղղվելու է ոչ միայն Հայաստանի գյուղական բնակավայրերի եւ Արցախի զարգացմանը, այլև պատերազմական դժվարին վիճակում հայտնված սիրահայերին։ Կազմակերպիչներն ու այս տարվա ֆոնետոնի երկու կնքահայրերը, հայտնի հեռուստամեկնաբան Դանիել Բիլյանն ու հանրաճանաչ ֆուտբոլիստ աշխարհի ու Եվրոպայի նախկին չեմպիոն Յուրի Ջորկայֆը գոհ են գրանցված արդյունքներից։ Սա մի միջոցառում է, որը համախմբում է բոլորիս մեկ նպատակի շուրջ։ Սա այնքան հիանալի գաղափար է։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ինձ հրավիրելու համար։ Ես շատ ջերմ զգացողություններ ապրեցի ամեն մի եվրոն հանգանակելու ժամանակ։ Ըստ կազմակերպիչների այս տարվա ֆոնետոնի շուրջ մեծ խանդավառությունը պայմանավորված էր նաև հեռուստամարաթոնի կնքահայրերի դերով։ Միայն Ֆրանսիայում ավելի քան 12,000 նվիրատուներ փոխանցել են ավելի քան 1.220.000 եվրո։ Նշանակալի ներդրում է ունեցել նաև Գերմանիայի հայությունը 100.000 եվրո։ Չնայած երկրում տիրող ճգնաժամային պայմանների ակտիվ էր նաև Հունաստանը։ Եվ այսպեսով ուրեմն Հայաստան հիմնադրամը մեր ֆրանսահայ կամ եվրոպահայ քաղաքին մեջ կդառնա այլևս մեր հույսը, մեր մխիթարությունը, որովհետև երբ կտեսնենք պրոֆեսիոնել կանոնավոր աշխատանք, կհամոզվենք, որ ուրեմն անպայման դրական արդյունքի կհանդիպենք։ Համահայկական հիմնադրամի Ֆրանսիայի մասնաճյուղի ղեկավար Պետրոս Թերզյանը ներկայացրեց այս երկու տասնամյակի ընթացքում հիմնադրամի կատարած աշխատանքի մասին տեսաֆիլմը, որի ուղերձը հայության համախմբումն է։ Զանգերի միջոցով կատարվող հանգանակությունները այս տարի տեղի են ունեցել 5 կենտրոններից՝ Փարիզից, Լիոնից, Մարսելից, Թուլուզից և Նիսայից։ 2 օր 12 ժամ շարունակ ամենատարբեր տարիքի ու զբաղմունքի հայ եւ օտարազգի կամավորներ զանգահարում էին հայ ընտանիքներին եւ կոչ անում մասնակցել Հայաստանի եւ Արցախի վերածննդին ուղղված դրամահավաքին։ Այս երեկո ես առիթ ունեցա եւս մեկ անգամ հպարտանալու, որ հայ եմ, զգալու իմ հայկական արմատները։ Ես չգիտեմ ինչպես դուք, բայց կարծում եմ, որ յուրաքանչյուրը պետք է թակի դուռը եւ այն կբացվի։ Չկա ավելի լավ զգացողություն, քան օգնել եղբայրակիցներին։ Կարծում եմ, որ այս ոգևորությունը միայն ինձ չէր վարակել։ Իշար կամավորներ պատվոգրերի ու շնորհակալագրերի արժանացան կազմակերպիչների կողմից, իսկ ֆոնետոնի կնքահայրերն արժանացան Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականի մարզաշապիկների։ Մարիաննա Հակոբյան, Խաչատուր Մարտիրոսյան, Առաջին լրատվական, Փարիզ, Երևան։
Եվս մեկ համահայկական միջոցառում այսօր տեղի է ունեցել Երևանում։ Հայության մայրաքաղաքում են հավաքվել աշխարհի առաջատար հայ քաղաքագետներն ու միջազգայնագետները քննարկելու աշխարհում, մեր տարածաշրջանում եւ մեր երկրի առջև ծառացած այսօրվա մարտահրավերները։ Գիտությունների ազգային ակադեմիայում համահայկական համաժողովի հանդիսավոր բացմանը ներկաներին ողջույնի խոսք է հղել նախագահ Սերժ Սարգսյանը։ Մեր երկիրն այսօր ավելի քան երբևէ խորաթափանց վերլուծությունների կարիք ունի։ Համաժողովի մասնակիցները մի հարցում միակարծիք են. բոլոր մարտահրավերներին հնարավոր է դիմակայել Հայաստան, Սփյուռք, Արցախ եռամիասնությամբ։ Նոր մոտեցումներ ու դիրքորոշումներ, կարծիքներ ու տեսակետներ, քաղաքագետների եւ միջազգայնագետների համահայկական հերթական հավաքին մասնակցում են տարբեր պետությունների առաջատար գիտահետազոտական եւ վերլուծական կենտրոններում աշխատող քաղաքագետներ, վերլուծաբաններ եւ փորձագետներ։ Երկու օր շարունակ եւ 3 հիմնական ուղղություններով քննարկումները կփորձեն իմի բերել 21-րդ դարի մարտահրավերներն ու Հայաստանի անվտանգության հիմնախնդիրները։ Համաժողովի մասնակիցներին ուղերձով դիմել էր նաեւ երկրի ղեկավարը։ Նախագահ Սարգսյանի համոզմամբ Երևանում հանդիպելու եւ օրակարգի արդիական հարցերը քննարկելու փաստն արդեն ինքնին մեծ ձեռքբերում է։ Երկրի ղեկավարը նաև հույս էր հայտնել, որ համաժողովի արդյունքում կնախապատրաստվեն համատեղ հետազոտական ծրագրեր։ Ուրախ եմ, որ այս համաժողովի առիթով միավորվել են հայ քաղաքագիտական մտքի հայտնի ներկայացուցիչներն աշխարհի բոլոր 4 կողմերից։ Այժմ առավել քան երբևէ անհրաժեշտ է հստակ գնահատել համաշխարհային եւ տարածաշրջանային զարգացումները, միջազգային հարաբերությունների կարևորագույն խնդիրները, Հայաստանի եւ Արցախի շուրջ ստեղծված իրադրությունը։ Այսօր մեզ խիստ անհրաժեշտ են տարածաշրջանային, միջազգային եւ համաշխարհային օրակարգի հարցերի շուրջ ձեր խորաթափանց վերլուծությունները, համատեղ քննարկումները եւ ապագային միտված փորձագիտական գնահատականներն ու եզրակացությունները։ Արագ փոփոխվող, առավել դժվար կանխատեսվող ու կառավարելի աշխարհում Հայաստանը կանգնած է համաշխարհային տարածաշրջանային ու ներքին լուրջ մարտահրավերների առջև։ Սփյուռքի նախարար Հրանուշ Հակոբյանի խոսքով երկիր մոլորակում բռնատիրական ավտորիտար ռեժիմների գոյությունը, արաբական գարունն ու դրա անկանխատեսելի հետևանքները, մարդկանց իրավունքների ոտնահարման բազմաթիվ դեպքերը դարձել են ոչ միայն քաղաքական մտահոգությունների պատճառ, այլև գիտական լուրջ քննարկումների նյութ։ Ըստ նախարարի, այս ամենին գումարվում են նաև տարածաշրջանային մարտահրավերներն ու այս համատեքստում Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի խաղաղ կարգավորման ձգձգումը, նաև Ադրբեջանի ռազմատենչ հռետորաբանությունը անմիջական ռազմական սպառնալիք են հանդիսանում։ Հունգարիայի եւ Ադրբեջանի տխրահռչակ իշխանության վերջին մոտեցումների արդյունքում, երբ հերոսացվեց, արտահանձվեց եւ պարգևներ շնորհեց մեկին, որը քնած զինվորին կացնարած վախկոտ ու ողորմելի մարդասպան էր, սա եւս համամարտկային արժեհամակարգին նետված նոր մարտահրավեր է, մարդկության ապագային ուղղված կացնային հարված։ Ներկայումս Ադրբեջանի համար թերևս ամենաեական զսպող հանգամանքը հայկական զինված ուժերի մարտունակության աստիճանն է, որը թույլ է տալիս հակամարտող ուժերի շփման գծում ադրբեջանական կողմի բոլոր սադրանքներին արժանացնել ամենառադիկալ պատասխանի։ Հայաստանի ազգային անվտանգության համար առաջնային նշանակություն ունեցող հիմնախնդիրներից խոսեց ազգային անվտանգության խորհրդի քարտուղարը։ Արթուր Բաղդասարյանի խոսքով պետությունը պետք է իր ռազմական եւ քաղաքական ինստիտուտներով պատրաստ լինի դիմակայել ցանկացած ոտնձգության կամ ռազմական ագրեսիայի։ Հաշվի առնելով տարածաշրջանային բարդ իրավիճակը, մենք պետք է քաջ գիտակցենք, որ գտնվելով ոչ խաղաղություն, ոչ պատերազմ կարգավիճակում երբեք չպետք է մոռանանք այն թեզը, որը հրապարակում կա, խաղաղություն ես ուզում, պատերազմին պատրաստ եղիր, սա նշանակում է, որ մենք պետք է շարունակաբար կատարելագործենք մեր ռազմական եւ քաղաքական ենթակառուցվածքները։ Համաժողովի ներկա է նաև Արցախի պատվիրակությունը։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության արտադատության նախարարի խոսքով արդեն 2 տասնամյակ է, որ Արցախը կառուցում է մեծ աշխարհի իր անկյունը, դիմակայելով բազում մարտահրավերների։ Համաժողովի միջոցով աշխարհի տարբեր երկրներից ժամանած քաղաքագետներից ու միջազգայնագետներից Արցախահայության սպասելիքն ըստ նախարարի ընդամենը արդարությունն է, ինչը թույլ կտա կանխել տարածաշրջանի ոչ կառուցողական ուժերի քայքայիչ ու հակամարտկային սադրանքները։ Բոլոր մարտահրավերներին հակազդելու լավագույն միջոցը Հայաստան, Սփյուռք, Արցախ համատեղ աշխատանքն է։ Համաժողովի մասնակիցները վստահ են, որ համահայկական հերթական հավաքը ներկայացնելով, վերլուծելով եւ քննարկելով հայության առջև ծառացած մարտահրավերները կկարողանա գտնել համակարգված եւ առավել արդյունավետ աշխատելու ուղիներ, նպաստելով երկրի ազգային անվտանգության ամրապնդմանն ու կատարելագործմանը։ Լուսինե Մկրտչյան, Արտակ Ղևոդյան, Առաջին լրատվական։
Հանրապետությունում սկսվել է աշնանային զորակոչը։ Հավանդույթի համաձայն արմավիրցի զորակոչիկները բանակ են ճանապարհվում Սարդարապատի հուշահամալիրից, երկու պարով, ուրախ տրամադրությամբ, բարեմաղթանքների շքերթով։ Այստեղ իրեն են խառնվել հուզմունքն ու հպարտության զգացումը։ Ծնողների եւ ամենահարազատ մարդկանց հետ զորակոչիկներին ճանապարհելու է գնացել Պաշտպանության նախարարը։ Սերյան Օհանյանն ասել է, որ հայոց հաղթանակած բանակում ծառայելը հպարտություն է յուրաքանչյուր հայ երիտասարդի համար։ Այդ հպարտության զգացումն է ուզում ապրել նաև Վարդանյանների 4-րդ տարու զավակը, որին զինապարտ չեն ճանաչել առողջական խնդիրների պատճառով։ Հայկուշ Ասլանյանն է զրուցել արմավիրցի զորակոչիկների եւ նրանց ծնողների հետ։ 94-ին Մարտակերտում զոհված Գալուստ Վարդանյանն իր որդիներին այդպես էլ չտեսավ զինվորականի համազգեստով։ Ազատամարտիկի այրին պատրաստվում էր 4-րդ տղային բանակ ճանապարհել, երբ բժշկական գլխավոր հանձնաժողովը տղային մոտ բնածին արատ հայտնաբերեց։ Երիտասարդը սակայն, որ բանակից պատվով վերադարձած ավագ եղբայրներից ետ մնալ չի ցանկանում, հույսը դեռ չի կորցրել, որ հաջորդ զորակոչին իրեն էլ կընդգրկեն կանչվածների ցուցակում։ 3 եղբայրները ծառայել են Պաշտպանության նախարարությունում, հայրը զոհվել է Լեռնային Ղարաբաղի Մարտակերտի շրջանի Մատաղիստ գյուղում, այդ հոգին իր մեջ է, որ ինքը ուզում է, որ ծառայի։ Իսկ 56 նորակոչիկների մոտ առողջական որևէ խնդիր չի հայտնաբերվել։ Նրանք էլ իրենց ավակների օրինակով գնում են համալրելու հայրենիքի պաշտպանների շարքերը։ Գնում են հայ ժողովրդի հաղթական ոգու խորհրդանիշը դարձած Սարդարապատի հուշահամալիրում երթման պես հնչող տղամարդու խոսք տալով։ Ես տրամադրված եմ, որ եթե ծառայելու։ Միշտ ուզում եմ եթե ծառայել, որովհետև վայն եմ ուզում եղնեմ։ Բանակը կոփում է, տղամարդա դառնում, ամեն ինչը տալում է բանակը։ Ձգնում է տղեն, իմանում է զենքը ոնց, պաշտպանվելու ձևը։ Հետում եմ, որ իմ ծնողները հանգիստ քնեն։ Հայրենիքս պաշտպանեմ, իմ պարտքը կատարեմ գամ տուն։ Հայրենիքին իր պարտքը տալուց չի խուսափել Դոնի Ռոստովում բնակվող Արմանը։ Տղան, որ Հայաստանի ժամանակավոր բաժանվել է 16 տարի առաջ, արյան եւ գեների կանչով վերադարձել է հայրենի եզակի պաշտպանության իր մասնակցությունը բերելու հաստատակամությամբ։ Բարձր տրամադրությամբ եմ գնում, գիտակցում եմ, որ գնում եմ հայկական բանակում ծառայելու։ Սա էլ մի դպրոց է, որն ամեն տղամարդ պարտադիր պետք է անցնի։ Ցանկանում եմ, որպեսզի դուք արագ հմտանաք զինվորական գաղտնիքների մեջ։ Տղաներին ճանապարհելու էր եկել նաև Պաշտպանության նախարարը, դիմելով նորակոչիկներին ու նրանց ծնողներին, Սերյան Օհանյանը մեկ անգամ եւս հիշեցրեց կարճ ժամանակահատվածում հայկական ուժեղ ու կայացած բանակի ստեղծման փաստը։ Տարածաշրջանի միակ հաղթանակած բանակն է, որ իր մարտունակությամբ ու տեխնիկական հագեցվածությամբ մրցունակ է ոչ միայն տարածաշրջանի, այլև աշխարհի հզոր բանակների հետ։ Յուրաքանչյուր ոք պետք է հպարտ լինի հայոց բանակում ծառայելով, ասաց նախարարը։ Իսկ վերարժևոյելով Արցախյան գոյամարտի մարտական ոգին ու զինվորի բարոյական հատկանիշները, կարևորեց դրանց շարունակաբար կատարելագործումը։ Այսօրվա զինվորը ոչ պակաս այդ մարտական ոգու մակարդակն ունի, ոնց որ եղել է Արցախյան գոյապայքարի ժամանակ։ Պարզապես մենք կուզեինք, որպեսզի զորակոչիկները ավելի ֆիզիկապես ավելի ամուր լինեին եւ նրանք իրենց դաստիարակման մեջ ավելի գաղափարապես պատրաստված լինեին, որ հրամանատարները քիչ ժամանակ ներդնեին որպես զինվոր պատրաստելու համար։ Հաջողորդի պատմության փառավոր էջերից մեկի Սարդարապատի հուշահամալիրից բանակ ճանապարհելը մարզային իշխանությունները ավանդույթ են դարձրել։ Փորձը ցույց է տվել, որ այստեղից ճանապարհված նորակոչիկները իսկական զինվորներ են դառնում հպարտանալու առիթ տալով առաջին հերթին իրենց ծնողներին։ Զորամասերից ուղարկված շնորհակալական նամակները ծառայության մեջ գտնվողների ծնողներին հանձնեց անձամբ Պաշտպանության նախարարը։ Շատ ուրախ եմ, որ ունեմ այսպիսի քաջ, առույգ, տոկուն տղա։ Ճանապարհը դեռ երկար կձգվի, ավտոբուսում զորակոչիկները դեռ կհասցնեն ծանոթանալ, շփվել միմյանց հետ, իսկ մինչ այդ մի վերջին անգամ իրենց ճանապարհելու եկածներին ոմանք էլ սիրած աղջկան տղամարդավարի խոսք կտան, որ կգնան, պատվով կծառայեն ու գլուխները բարձր ետ կգան։ Հայկուշ Ասլանյան, Գևորգ Անտոնյան, Առաջին լրատվական։ Տնտեսական մրցակցության հանձնաժողովը Հայաստանյան շուկայում հայտնաբերել է կեղծ ապրանքներ, մաքրող տնտեսական փոշուց միջև մուտքի դռների փականներ։ Կեղծ ապրանքները արտաքինից նման են իրականին, սպառողը առաջին հայացքից դժվարությամբ կկարողանա տարբերակել դրանք։ Կեղծված ապրանքը հիմնականում լինում է ցածրորակ, չունի իսկականի ազդեցությունը։ Մրցակցային մարմինը հարուցել է վարույթներ, ուսումնասիրություններ է կատարում խանութներում։ Եթե հանձնաժողովը ապացուցի, որ խանութները մեղավոր են կեղծ ապրանքներ ձեռք բերելու համար, նրանք կենթարկվեն պատասխանատվության։ Արմինե Պետրոսյանի ռեպորտաժը։
Տեսեք կեղծի գույներն էլ ինչ-որ տարբերակում։ Փականը կեղծ է, ունի մի քիչ փայլ, բանալին դեղին գույնի է, գրված տառերը դժվար ընթեռնելի։ Իրականի բանալին արծաթագույն է, զերծ փայլից։ Փեթակ տոնավաճառում 3 տնտեսվարողի մոտ են հայտնաբերվել կեղծ փականները։ Ենթադրում են, որ կեղծը Չինաստանից է ներկրվում։ Մուտքի դռների իսկական փականների արտադրողը ռուսական Էլբոր գործարանն է։ Էլբորը տալիս է 6 տարվա երաշխիք, 20,000-ից 1 բանալին կարող է համընկնել։ Բանալին կարող է շարքից դուրս գալ 2 միլիոն անգամ օգտագործելուց հետո։ Կեղծը մենք ինչ իմանանք, կարող է 100 անգամ բացել փակելուց հետո, արդեն իսկ այս 2 տարվա մեջ արդեն ձայնը լսվում է, որ մարդիկ խնդիրներ ունեն։ Դա ես իմացել եմ դուր արտադրողներից, որ դուր են տարել տեղադրել եւ փակվել է, տուն են մնացել։ Էլբորը փականի կանաչ տուփը փոխել է կարմիրով, բայց չի օգնել։ Ապրանքահենները տուփը նույնպես արագ կեղծել են։ Էլբորի փականների վաճառքի ծավալները նվազել են 15 անգամ։ Գործարանը դիմել է մեր փաստաբաններին իրենց մտավոր սեփականության իրավունքը պաշտպանելու համար։ Փաստաբանները տարբեր ուղիներ փորձելուց հետո հասկացել են, իրենց կարող է օգնել միայն տնտեսական մրցակցության հանձնաժողովը։ Ինչպես կվարվեին այս դեպքում Գերմանիայում, մրցակցային մարմնին խորհուրդներով օգնության է եկել Համբուրգի դատարանի նախագահող դատավորը։ Գերմանիայում նախ կդիմեին քաղաքացիական դատարան, պահանջելով վերականգնել տնտեսվարողի խախտված իրավունքը։ Վարչական տուգանքի կամ կալանքի սպառնալիքով կեղծ ապրանքներ ներմուծողին պարտադրում ենք դադարեցնել գործունեությունը, պահանջում տրամադրել տեղեկություն, որտեղից է ապրանք ձեռք բերում։ Կեղծ ապրանքը բռնագրավում ենք ոչնչացնելու նպատակով։ Հայաստանյան շուկայում հայտնված կոնտրաֆակտ ապրանքների թեմայով մրցակցային մարմինը 7 բողոք արդեն ստացել է։ Դիմել են տեղացի արտադրողներ եւ արտասահմանյան արտադրողների հայաստանյան մասնաճյուղերի ներկայացուցչություններ։ Նրանք պահանջում են պարզել, ինչպես որտեղ է կեղծվել իրենց ապրանքը, ինչպես հայտնվել շուկայում։ Շուկայում է հայտնվել նաեւ Ռաքշա մաքրող փոշու Նասիմ Ատամի մածուկի կեղծը։ Հանձնաժողովի կողմից հարուցվել են վարչական վարույթներ ստացված դիմումների հիման վրա, իրականացվում են ուսումնասիրություններ եւ մենք միջոցառումներ ենք ձեռնարկում նշված ապրանքների ներկրողներին հայտնաբերելու։ Սպառողը դժվար կտարբերակի կեղծը իրականից, երբեմն գույնը, տառերը, տուփի ձևը ոսկերչական ճշգրտությամբ են կեղծվում։ Մասնագետները զգուշացնում են, կեղծված ապրանքը չի կարող ունենալ օրիգինալի ազդեցությունը։ Կեղծված ապրանքների ստուգումների ժամանակ խանութները մրցակցային մարմնի առաջ արդարանում են, թե չեն կարողանում կեղծը տարբերել իրականից։ Կոնտրաֆակտ ապրանքներն էլ իբր ձեռք են բերում շուկայից։ Եթե մենք մեղքի բաժինը անպայման ապացուցենք եւ դիտավորությունը հիմնավորենք, որ խանութները իսկապես ուրեմն մեղավոր են եղել, այս դեպքում մենք կարող ենք պատասխանատվության ենթարկել եւ մասնավորապես ամենակարևորը, որ սպառողների շահերի տեսանկյունից չափազանց կարևոր է, պարզապես թույլ չտալ որոշում կայացնել, որ հետագայում այդ ապրանքները իրացվեն։ Եթե նախկինում կոնտրաֆակտ դեպքերը մրցակցային մարմինը սեփական նախաձեռնությամբ էր բացահայտում, հիմա տնտեսվարողներն են բողոքներով օգնության հասնում։ Գերմանացի փորձագետներն էլ կօգնեն հանձնաժողովին ինչպես կայացնել հիմնավորված ուժեղ որոշումներ, որպեսզի տնտեսվարողների բողոքարկելու դեպքում դատարաններում անվավերջ չճանաչվեն մրցակցային մարմնի որոշումները։ Արմինե Պետրոսյան, Առաջին լրատվական։ Այսօր Երևանում կայացել է հայ-ուկրաինական տնտեսական համագործակցության միջկառավարական հանձնաժողովի 6-րդ նիստը։ Հանձնաժողովականները ամփոփել են նախորդ նիստի արձանագրությամբ ձեռք բերված պայմանավորվածությունների արդյունքները, քննարկել Հայաստանի եւ Ուկրաինայի միջև առևտրատնտեսական համագործակցության զարգացման հեռանկարները, երկու երկրների միջև առևտրաշրջանառության ծավալների ավելացման հնարավորությունները, նաեւ արդյունաբերության տարբեր ճյուղերում զբոսաշրջության, ներդրումային, գյուղատնտեսության, առողջապահության եւ այլ ոլորտներում համագործակցության ընդլայնման ուղիները։ Հանձնաժողովի համանախագահներ էկոնոմիկայի նախարար Տիգրան Դավթյանն ու Ուկրաինայի պետական կորպորատիվ իրավունքների եւ գույքի կառավարման պետական գործակալության նախագահ Դիմիտրի Կոլեսնիկովը ընդգծել են, որ թեև ապրանքաշրջանառությունը երկու երկրների միջև հասնում է տարեկան 200-ից 300 միլիոն դոլարի, այնուամենայնիվ այդ ծավալների մեծացման հնարավորություն կա։ Ուկրաինան հանդիսանում է մեր խոշորագույն առևտրատնտեսական գործընկեր երկիրը, ներկայացվեց նաև նոր հնարավորությունները, որոնք ընձեռնվում են Հայաստանում տարբեր հարկային եւ մաքսային ռեժիմների տրամադրման հնարավորություններ, ազատ տնտեսական գոտիների շրջանակներում համագործակցության ձևաչափեր եւ ուկրաինական կողմին դա հետաքրքրեց։ Armenia занимает 9-е место։ Հայաստանն ԱՊՀ երկրների մեջ ապրանքաշրջանառությամբ մեր 9-րդ գործընկերն է։ Հայաստանում ուկրաինական կապիտալի մասնակցությամբ 83-ից ավելի ընկերություն է գրանցված։ Այս նիստի ընթացքում մենք առաջարկեցինք Ուկրաինայում եւ Հայաստանում ստեղծել նոր ընկերություններ արդյունաբերական եւ գյուղատնտեսական մեքենաշինության ոլորտում, բանկային համակարգում եւ այլն։
Մերձավոր Արևելքում պատերազմական վիճակը չի հանգուցալուծվում։ Եգիպտոսի նախագահ Մոհամեդ Մուրսին Կահիրեում հանդիպել է Համաս շարժման քաղաքական առաջնորդ Խալեդ Մեշաալի հետ եւ քննարկել Իսրայելի հետ զինադադար կնքելու հարցը։ Շուտով եգիպտոսիների առաքելությունը ժամանելու է Գազա, միաժամանակ մոտենում է Համասին Իսրայելի ներկայացրած վերջնագրի ժամկետը։ Միջազգային վերլուծաբանները նշում են, որ հրեական պետությունը կանգ չի առնի եւ կսկսի Գազայի դեմ ցամաքային գործողության իրականացումը, եթե Համասը չհամաձայնի դադարեցնել Իսրայելի ուղղությամբ հրթիռների արձակումը։ Պաղեստինյան Համաս շարժմանը Թել Ավիվի ներկայացրած վերջնագրի ժամկետը լրանում է 36 ժամից, որի ավարտին, եթե Գազայի հատվածից չդադարեն Իսրայելի ուղղությամբ հրթիռներ արձակել, Թել Ավիվը կընդլայնի ռազմական գործողությունը, հայտարարել է Իսրայելի ֆինանսների նախարար Յուվալ Շտայնիցը։ Իսրայելական Գալեյ Ցախալ բանակային ռադիոկայանի հետ հարցազրույցում նախարարն ընդգծել է, որ եթե Համասը չդադարեցնի գնդակոծել Իսրայելի տարածքը եւ ապօրինի զինել Գազայի հատվածը, խնդիրը կարող է լուծվել բացառապես ռազմական ճանապարհով։ Նույն հնարավորությունը չի երգել նաև Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն։ Իսրայելի հրթիռակոծությունից այսօր Գազայի հատվածում փլուզվել է բնակելի շենք, զոհվել է 11 մարդ, այս թվում կանայք եւ երեխաներ։ Բնակելի շենքի հրթիռակոծությունը խիստ վրդովեցրել է Գազայի բնակիչներին եւ միջազգային հանրությանը։ Պաղեստինցիները պնդում են, որ այդ շենքում Համասի որևէ զինյալ չի եղել։ Գազայի իշխանության տվյալով անցած 3 օրվա իսրայելական գործողությունների պատճառով անկլավում արդեն զոհվել է 66 մարդ, որից 32-ը եղել է խաղաղ բնակիչ։ Ռոյթերզի տվյալով զոհերի թիվն անցել է 70-ից, իսկ արաբական լրատվամիջոցները նշում են 80-ից ավելի զոհերի մասին։ Իսրայելի կողմից հակամարտության նոր բռնկման ընթացքում զոհվել է 3 խաղաղ բնակիչ։ Միաժամանակ արաբական գարնան երկրները Թել Ավիվին սպառնացել են, որ եթե Իսրայելը չդադարեցնի Գազայի հատվածի անկանոն հրթիռակոծությունները, իրենք պաշտոնապես կսկսեն աջակցել Պաղեստինին։ Հորդանան գետի ձախ ափին Գազայի հատվածում տեղի ունեցող իրադարձությունների պատճառով արդեն բախումներ են սկսվել Պաղեստինի Ֆաթխ կուսակցության համակիրների եւ Իսրայելի զինուժի միջև։ Իսկ Ֆաթխը եւ Համասն արդեն հայտարարել են ջանքերը միավորելու մասին։ Ֆաթի առաջնորդներից մեկը Ռամալի հանրահավաքի ընթացքում հայտարարել է, թե Պաղեստինի այդ երկու հակամարտող ուժերը հարթել են բոլոր տարաձայնությունները եւ միավորել ուժերը Իսրայելի դեմ պայքարում։ Ֆաթը նաեւ պնդում է, թե Համասին հորդորել է չընթարկվել Իսրայելի վերջնագրին։ Պաղեստինցիները պահանջում են, որ Իսրայելը դադարեցնի ռմբակոծությունը եւ վերացնի Գազայի շրջափակումը, իսկ Իսրայելը Գազայի շրջափակման վերացման դիմաց պահանջում է Համասի հրթիռակոծությունների դադարեցում։ Չնայած Իսրայելի հակաօդային պաշտպանության համակարգերը որսացել են Համասի հրթիռների մեծ մասը, այդուամենայնիվ պաղեստինցիների հրթիռներից մի քանիսը պայթել են Թել Ավիվում, Երուսաղեմում եւ հրեական այլ բնակավայրերում։ Գազայի հատվածում Իսրայելի հրթիռներից արդեն փլուզվել են Համասի կենտրոնակայանը, մարզադաշտը եւ այլ հասարակական շենքեր։ Դավիթ Մուրադյան, Առաջին լրատվական։ Իսրայելը եւ Համասը Եգիպտոսում ի վերջո կարողացել են համաձայնեցնել հրադադարի հիմնական կետերը։ Քիչ առաջ այդ մասին հայտնել է Ալ Արաբիա հեռուստաընկերությունը, վկայակոչելով բանակցությանը մասնակցող իր սեփական աղբյուրին։ Այդուամենայնիվ, ըստ Ալ Արաբիայի, հակամարտող կողմերը դեռևս տարաձայնություններ ունեն խաղաղության հաստատման փուլերի եւ հրադադարի ժամկետի առնչությամբ։ Համաս շարժումը պահանջում է, որպեսզի ռազմական գործողությունը դադարեցվի անհապաղ, իսկ Թել Ավիվը պնդում է, որ սկզբում կրակը դադարեցվի, այնուհետև միայն ապաշրջափակվի Գազայի հատվածը։ Միջազգային մյուս թեմաների մասին Սիրիայում մարտերը շարունակվում են, ըստ հայկական կայքերի դիպուկահարի գնդակից հայկին է վիրավորվել Հալեպում։ Ադրբեջանի ընդերքում սև ոսկին ժամ առ ժամ է պակասում։ Նավթ արդյունահանող աշխարհի առաջատար երկիրը այլևս Սաուդյան Արաբիան չէ, այլ Ռուսաստանը, որի հետ դիվանագիտական կապերը չի շտապում վերականգնել Վրաստանի նոր կառավարությունը։ Եվ ուր է հոսել Հունաստանի 33 միլիարդ եվրոն։ Մեր միջազգային խճանկարը։ Հալեպի ապստամբների զգալի մասը չի ճանաչում Սիրիայի ընդդիմադիր ուժերի նորազգային կոալիցիան։ Այդ մասին հայտարարել են հենց ապստամբները սոցիալական ցանցերում տեղադրված տեսանյութում։ Տեսահաղորդագրության մեջ զինյալների ներկայացուցիչները հայտարարում են, թե Հալեպի ամբողջ տարածքում գործող խմբավորումները մերժում են այսպես կոչված ազգային կոալիցիային։ Զինյալները հայտարարել են, թե անհրաժեշտ է ստեղծել Սիրիայի իսլամական պետություն, իսկ Եվրամիության արտաքին գործերի գերագույն հանձնակատար Քեթրին Էշթոնը հայտարարել է, թե միության երկրներն այժմ չեն դիտարկում սիրիական ընդդիմության զինելու հարցը։ Գերմանիայի պաշտպանության նախարարությունը Թուրքիային հորդորել է չհապաղել եւ դիմել ՆԱՏՕ-ին, որպեսզի դաշինքի հրթիռները տեղակայվեն թուրք-սիրիական սահմանին։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Անդրես Ֆոգ Ռասմուսենն էլ տեղեկացրել է, որ չնայած առայժմ Թուրքիան չի դիմել նման խնդրանքով, բայց դաշինքը պատրաստ է հնարավորն անել Թուրքիայի տարածքը ոտնձգությունից պաշտպանելու համար։
Հունաստանի կառավարությունը հայտարարել է, թե ֆինանսական ճգնաժամի 3 տարիների ընթացքում երկրի բնակիչները Հունաստանից դեպի եվրոպական այլ երկրների բանկեր են տեղափոխել 33 միլիարդ եվրո։ Հունաստանի կառավարության թվային համակարգերի վարչությունը տեղեկացրել է, որ փողը հիմնականում տեղափոխվել է Գերմանիայի, Մեծ Բրիտանիայի եւ Շվեյցարիայի բանկեր։ Ըստ նույն աղբյուրի Հունաստանի 10,000 բնակչի հանդեպ կարող է հարուցվել քրեական գործ փողերի լվացման եւ հարկերի վճարումից խուսափելու մեղադրանքով։ Վրաստանն այլևս չի վերադառնա ԱՊՀ կազմ եւ այդ հարցն օրակարգում երբեք չի հայտնվելու։ Այդ հայտարարությունն է արել Վրաստանի արտգործնախարար Մայա Փանջիկիձեն։ Նրա խոսքով Վրաստանի նպատակն է անդամակցել միայն Եվրամիությանը եւ ՆԱՏՕ-ին, բայց ոչ ԱՊՀ-ին։ Փանջիկիձեն միաժամանակ նշել է, որ Վրաստանը Ռուսաստանի հետ դիվանագիտական հարաբերությունը չի վերականգնի, քանի դեռ Մոսկվան դեսպանատուն ունի Աբխազիայում եւ Հարավային Օսիայում եւ ճանաչում է այդ երկրների անկախությունը։ Ռուսաստանը նավթի արդյունաբերությամբ համարվել է աշխարհի առաջատար պետությունը։ Այդ մասին հաղորդել է նավթային պետությունների համատեղ վիճակագրական ընկերությունը։ Ռուսաստանն առաջին անգամ գերազանցել է Սաուդյան Արաբիայի ցուցանիշը։ Դաշնությունն այս տարվա սեպտեմբերին օրական արդյունահանել է 10 միլիոն բարել նավթ։ Դա 280,000 բարելով ավելի է, քան Սաուդյան Արաբիայի ցուցանիշը։ Նավթային երկրների համատեղ վիճակագրական ընկերությունը տվյալներ է ստանում եւ վերլուծում 90 երկրից եւ 6 միջազգային կազմակերպությունից։ Արդեն 3-րդ տարին շարունակվում է ադրբեջանական նավթարդյունահանման անկումը։ Այս տարվա կտրվածքով այն առայժմ 7.7% է նախորդի նույն ժամանակահատվածի համեմատ։ Նավթի նվազման պատճառով պետական բյուջեն կորցրել է ավելի քան 8 միլիարդ դոլար։ Հոկտեմբերին Իլհամ Ալիևը իրավիճակի համար ոչ կոռեկտ արտահայտություններով մեղադրեց British Petroleum ընկերությանը։ Մինչդեռ Հեյդար Ալիևի նախկին խորհրդականներից մեկը հայտարարեց, որ երկրի ղեկավարությունն ի սկզբանե տեղյակ է պահվել նավթի իրական պաշարին եւ այժմ բարընթացի կանխատեսված ժամանակն է։ Ներքաղաքական խնդիրների մասին տարածաշրջանային հետազոտությունների կենտրոնի տնօրեն Ռիչարդ Կիրակոսյանի կարծիքով Հայաստանը պատրաստ չի անցնել խորհրդարանական կառավարման համակարգի։ Ըստ քաղաքագետի բացակայում են առողջ բանավեճերն ու քննարկումները, չկա նաև առողջ մտքերի եւ գաղափարների մրցավազք։ Օրակարգային կարևոր խնդիրն է որոշել երկրի ապագայի զարգացման տեսլականը։ Այս համատեքստում քաղաքագետի խոսքով տնտեսական խնդիրներն են, որ կարևոր դեր են խաղում։ Ազգային հզորության բանալին տնտեսությունն է, որի զարգացմանը ըստ քաղաքագետի խոչընդոտում են օլիգոպոլիաները։ Տնտեսությունը նաև ժողովրդավարության հիմքն է, անհրաժեշտ է բարձրացնել ֆինանսական քննարկումների մակարդակը։ Մարտահրավերներից մեկը պետք է լինի հասկանալ համաշխարհային տնտեսությունը, օրինակ եվրոպական ճգնաժամը, հատկապես որ Հայաստանը բանակցում է Եվրամիության հետ ասոցացման, խորը եւ համապարփակ ազատ առևտրի համաձայնագրերի կնքման շուրջ։ Ազատ դեմոկրատներ կուսակցության փոխնախագահ Անուշ Սեթրակյանը այսօր ասել է, որ որպես լիբերալ ֆրոնտի վառ արտահայտված ուժ պետք է գոնե քննարկվեր կին թեկնածու առաջադրելու հարցը, ինչը եւ ընթացքի մեջ է, սակայն չկա վերջնական որոշում։ Ընդդիմախոս ՀՀԿ ներկայացուցիչ Արտակ Դավթյանը դրական է վերաբերվել այդ գաղափարի, մեկնաբանելով, որ հենց ազատ դեմոկրատները պետք է հանդես գային այդպիսի նախաձեռնությամբ եւ որ կին թեկնածուի ներկայությունը քաղաքական դաշտին ուղղված լավ ժեստ կլինի եւ դրական կազդի նախագահական ընտրապայքարի մթնոլորտի վրա։ Անուշ Սեթրակյանը նշել է, որ ընդդիմությունը ոչ թե պետք է միայն դեմ լինի իշխանությանն, այլև պետք է կառուցողական ծրագրեր առաջադրի։ Արտակ Դավթյանը չի համաձայնվել Անուշ Սեթրակյանի այն մտքին, թե մեզանում ընտրությունը միշտ կատարվում է վատի եւ վատագույնի միջև, ճիշտ հակառակը։ Մենք ընտրություն ենք անում լավի եւ լավագույնի միջև, ասել է հանրապետական բանախոսը։ Նախագահական ընտրություն վերջապես մի անգամ պետք է գնանք թափանցիկ քաղաքական ծրագրով, թե չէ ունենալու ենք նույն սցենարի կրկնությունը եւ եթե 20 տարի դեռևս ունեինք որոշակի արդարացում, որ պետությունը նոր կայանում է, 20 տարուց հետո մենք արդարացում այլևս չունենք։ Մենք խոսում ենք թափանցիկ ընտրություններ, ազատ ընտրություններ եւ ընտրությունների դրական այլ բնորոշումներից, եթե չկա համապատասխան մթնոլորտ, ապա կարծում եմ, որ այս ամենի մասին խոսելը համենայն դեպս ինչ որոշակի ուրեմն հարցադրումներ առաջացնում են։ Աշնան վերջին սրվում է սրտանոթային խնդիրներ ունեցող հիվանդների վիճակը, այս շրջանում սրտաբաններին դիմողների թիվը կտրուկ ավելանում է։ Որպեսզի մարզերի բնակիչները մայրաքաղաք հասնելու համար ստիպված չլինեն հաղթահարել բազում խնդիրներ, թե ֆինանսական, թե ֆիզիկական, սրտաբանների խմբեր են Երևանից մեկնում շրջաններ տեղում օգնություն ցուցաբերելու եւ խորհրդատվություններ տրամադրելու համար։ Սրտաբանների մի խումբ էլ այս օրերին Իջևանում էր։ Դեռ հունիսին Իջևանից Ասիա Սահակյանը պետք է Երևանում հետազոտվեր, բայց ստիպված էր հետաձգել, փող չկար։ Հիմա ասում է սրտի բժիշկները իրենց ոտքով եկել են, չէր կարող առիթը բաց թողնել։ Եկել եմ վերևը
կարդիոգրամ են նայել, ուղարկել են, որ այստեղ է խոլն է։ Առավոտից իջևանցիները եւ մերձակա բնակիչները շտապում էին Իջևանի առողջության առաջնային պահպանման կենտրոն։ Այստեղ նրանց սպասում էին մայրաքաղաքի Նորբ Մարաշ բժշկական կենտրոնի սրտաբանները։ 7 բժիշկներ իրենց հետ բուժսարքավորումներից բացի բերել էին նաեւ դեղորայք անվճար տրամադրելու հիվանդին միջև ինքը ձեռք բերեր։ Հիվանդների խոսքով բժշկի լավ վերաբերմունքն էլ դեղ է եւ դրա պակասը չէին զգում։ Գոհ եմ իրենց վերաբերմունքից։ Դեղ գրեցին, ես չեմ գիտեմ, լավ խորհուրդներ տվեցին։ Օրվա ընթացքում հետազոտված 200 հիվանդների զգալի մասը կանայք էին, հիմնականում զարկերակային ճնշմախնդիրներով, իսկ տղամարդիկ սրտի իշեմիկ հիվանդություններով։ Նրանցից մի քանիսն այստեղ իմացան իրենց հիվանդության մասին։ Կան եւ առաջնակի հայտնաբերված, որոնց առաջարկվել է հետագայում կորոնարոգրաֆիա եւ հետագա բուժում Երևանում։ Արծվաբերդ գյուղից մի հիվանդ էլ սրտահեղձուկի ախտորոշմամբ շտապ տեղափոխվեց Նորբ Մարաշ բժշկական կենտրոն անվճար գործիքային հետազոտման։ Կենտրոնը մարզերում անվճար բուժ սպասարկում է իր գործունեության մաս է դարձրել եւ շարունակում է այցերը հանրապետության նախագահի բարձր հովանու ներքո։ Տավուշի մարզ երկրորդ այցն էր։ Մենք աշխատում ենք, որ ամեն ինչ անել, որպեսզի օգտակար լինենք ժողովրդին։ Օգնում են եւ կօգնեն ոչ միայն մարզերում, այլև Երևանում։ Հայտնաբերվել են խիստ անհրաժեշտ հետագա հետազոտությունների եւ ինչու՞ չէ նաեւ ակտիվ միջամտության կարիք ունեցողներ եւ մենք հնարավորին չափ աշխատել ենք գործուղել նրանց մեզ մոտ հաշվի առնելով իրենց սոցիալական վիճակը, հնարավորություններ եւ այլն, կիրառել մեծ զեղչային համակարգ, ինչու՞ չէ նաեւ շատերի համար անվճար բուժ սպասարկում։ Պոլիկլինիկայում հիվանդների զննությանը զուգահեռ մարզպետարանում էլ ընթանում էր սրտաբանության արդիական թեմաներով սեմինար պարապմունք ընտանեկան բժիշկների եւ մասնագետների համար։ Որակյալ եւ թանկ ծառայությունները մարզի հատկապես սահմանամերձ գյուղերի բնակիչներին հասանելի դարձնելու այս քայլին արձագանքը ամենուր նույնն էր։ Գոհ շնորհակալ ենք, որ անվճար հետազոտում ենք։ Գայանե Թամամյան, Մարտիկ Ջաղարյան, Առաջին լրատվական։ Խաչատուր Աբովյանի անվան պետական մանկավարժական համալսարանը տոնում է 90-ամյակը։ Այդ առիթով այսօր Կրթօջախում բացվել է բացառիկ 3D ձևաչափային լուծման թանգարան։ Նոր տեխնոլոգիաներով համալրված թանգարանի յուրաքանչյուր այցելուին մուտքի մոտ դիմավորում էր հենց ինքը մեծ լուսավորիչ Խաչատուր Աբովյանը, ավելի ճիշտ նրա էլեկտրոնային կերպարը, ներկայացնելով կրթության, գիտության, ուսման մասին իր մտքերը։ Իսկ արդեն թանգարանի ներսում տեղադրված հպումային էկրանի շնորհիվ այցելուներին հնարավորություն է ընձեռվում ծանոթանալ բուհի պատմությանն ու գործունեությանը։ Թանգարանի ձևավորողը ճարտարապետ դիզայներ Հայկազ Քոչարն է, Երվանդ Քոչարի որդին։ Թանգարանի հանդիսավոր բացմանը ներկայ էին մի շարք երկրների հեղինակավոր համալսարանների ռեկտորներ։ Բուլղարիա եւ Հայաստանի բարեկամական կապը շատ հեռվից է գալիս, այն ավելի քան 1000 տարվա պատմություն ունի։ Շատ ուրախ եմ այսօր ներկա գտնվելու այստեղ, թանգարանը շատ հավանեցի, ես ինքս պատմաբան եմ, կարծում եմ տարիներ անց այն ավելի կծաղկի։ Գտնում եմ, որ պետք է շատ ակտիվ համագործակցել եւ փոխանակվել ծրագրերով, խթանել ուսանողների միջև փոխադարձ կապի ամրապնդումը։ Լիտվան Հայաստանի բարեկամն է եւ այս բարեկամությունը պետք է շարունակել։ Վիբասել MTS-ի և կրթության նախարարության տարեսկզբի պայմանավորվածությունները կրթական համակարգի համար նոր հեռանկարներ էին խոստանում։ Նախարար Արմեն Աշոտյանն ու Ռալֆ Իրիկյանը որոշել էին մինչև տարեվերջ կյանքի կոչել կրթական համակարգի ռազմավարական 5 նոր ծրագիր։ Դրանցից առաջինը էլեկտրոնային ուսումնական պաշարների շտեմարանն արդեն գործում է lib.armedu.am էլեկտրոնային կայքում։ Կայքն ընդգրկում եւ ըստ բնագավառների ու կրթական աստիճանների դասակարգում է կրթական, ուսումնական եւ մեթոդական պաշարներ, դրանք հասանելի դարձնելով ուսուցիչներին, աշակերտներին եւ ընդհանրապես կրթական համակարգի մասնագետներին։ Կրթական համակարգի համար ոչ պակաս կարևոր մյուս ծրագրերը դպրոցների բուհերի վարկանիշավորում, լավագույն ուսանող կրթաթոշակ, բուհերին Wi-Fi ցանց եւ համակարգչային լաբորատորիաների տրամադրում կավարտվեն տարեվերջին։ Հաջորդ տարի նախատեսվում է Wi-Fi-ով ապահովել նաեւ ավագ դպրոցները։ Այս 5 ուղղություններից մեկի դիմաց կարող եք դնել մեծ պլյուս եւ հերթով անցնենք մեր մնացած բոլոր 4 ծրագրերով մինչեւ տարեվերջ։ Պետք է կենտրոնանա գրթական համակարգի վրա, որ կարողանանք մենք ապահովենք զարգացած սերունդներ։ Հատկապես եթե մենք այսօր աշխատում ենք երեխաների եւ երիտասարդների վրա, դպրոցականների եւ համալսարանականների վրա, որոնք իրենք ներկայացնում են մեր ապագա, մեր շարունակությունը։
Հայ գրատպության 500-ամյակի կապակցության միջոցառումների շարքը շարունակվում է նաև Թբիլիսիում, որը նախորդ դարասկզբին համարվում էր հայության մտքի դարբնոցը։ Այստեղ ամենայն հայոց բանաստեղծի ջանքերով ստեղծվեց Վերնատունը, որ ճանապարհ էր հարթում տաղանդաշատ հայ գրողների և բանաստեղծների համար։ Վերնատունն այժմ էլ գործում է։ Ջավախքի հողը իրեն չի սպառել, տաղանդներ ծնվում են, իսկ նրանց գործերը տպագրվում։ Իմ գործընկեր Ռուզաննա Վարդերեսյանն է եղել Թբիլիսիի մերօրյա Վերնատանը և ծանոթացել այսօրվա հայ գրատպության նմուշներին։ Սա բանաստեղծություններիս երկրորդ ժողովածուն է, առաջինը դեռևս 2003 թվականին է լույս տեսել, երբ ես ընդամենը աշակերտուհի էի։ Հայ գրատպության կես հազարամյա հոբելանին նվիրված միջոցառումների թվում ոչ միայն երիտասարդ սերնդի, այլև միջին եւ ավագ սերնդի գրողների գրքերի տպագրություններ։ 3 գրքերն էլ հետաքրքիր են, գրքերը տպագրված են Վիրահայոց թեմի Հայարտուն մշակույթի կենտրոնի միջնորդությամբ եւ Գալուս Գուլբենկյան հիմնադրամի միջոցներով։ Եվ այս ավանդույթը, որ տարեկան 3 գիրք տպագրվում է Հայարտուն մշակույթի կենտրոնի նախաձեռնությամբ, շատ մեծ հետաքրքրություն է ներկայացրել հայ գրչի մշակների բոլոր համայն Վրաստանում։ Ծրագրի շրջանակում այս տարի տպագրված 3 գրքերի հեղինակներն էլ Ջավախքից են՝ հայրենի եզերք, հայկական բնաշխարհի գույներ եւ ամենակարևորը սեր։ Ահա թե ինչի մասին են Խաժակ Եփրեկյանի, Սիլվա Սիփանուհու եւ Արաքսիա Սնխչյանի բանաստեղծությունների ու պատմվածքների ժողովածուները։ 3 ստեղծագործողներն էլ մեր Ջավախքի մարդիկ են։ Եվ սա կարող ենք ասել, մենք ձոնում ենք Ջավախքին, քանի որ այնտեղից բխում է շատ մեծ արվեստի շունչ։ Նշանակում է, որ Տերյանի և Դեմիրճյանի, մեր մյուս ստեղծագործողների շունչը թևածում է մեր ամբողջ Ջավախքում, նոր մարդիկ են գալիս։ 19-րդ դարավերջի եւ 20-րդ դարասկզբի հայ գրական մտքի դարբնոցը հենց Թբիլիսիում է եղել։ Թումանյանական Վերնատանն են թրծվել ու հենց Վերնատանն են ստեղծվել հայ գրականության բարձրարժեք նմուշները։ Վերնատունն այսօր էլ գործում է։ Հայ գրատպության հոբելանին նվիրված միջոցառման ժամանակ ցուցադրվել են մերօրյա Վերնատան 17 տարիների ընթացքում հրատարակած 140 անուն գրքերը։ Հին Թիֆլիսի ու Վերնատան ավանդույթները շարունակվում են։ Հայ գրականությունն այստեղ ծաղկունք է ապրում։ Ավանդույթը չի խախտելու նաև Վերնատուն մշակութային կենտրոնն ու թե տարեց, թե երիտասարդ գրողներին անակնկալներ է մատուցելու։ Մյուս տարի նույնպես կտպագրեն 3-4 գիրք եւ նվիրեն հեղինակներին։ Ռուզաննա Վարդերեսյան, Գիվի Փեյքրիշվիլի, առաջին լրատվական, Թբիլիսի, Երևան։ Ջավախքում վերջին տարիներին մեծ թափ է առել եկեղեցիների վերակառուցումը։ 20-ից ավելի եկեղեցի է արդեն վերանորոգվել եւ վերաուծվել հիմնականում ծննդով ջավախցի բարերարների ջանքերով։ Եկեղեցաշինությունը նրանց համար պատվի գործ է համարվում։ Տարիներ առաջ արտասահման մեկնած եւ այնտեղ հաջողությունների հասած ջավախցիները այժմ վերադառնում են իրենց օջախները շնացնելու։ Օրերս ոցվել է Ջիգրաշեն գյուղի Սուրբ Հրեշտակապետաց եկեղեցին։ Ջավախքի բնակիչներին եկեղեցու զանգի ղողանջները դարձյալ բարի լուր են ավետում։ 150 տարվա լռությունից հետո վերաբացվեց եւ ոցվեց Ջիգրաշեն գյուղի Սրբոց Հրեշտակապետաց եկեղեցին, իր դռները հայ քրիստոնյաների առջև այլևս չփակելու պայմանով։ Կատարելու ենք վերաոցման արարողությունը։ Ոցվելու են 16 սյուները։ Բացման արարողությանը ներկա են բարձրաստիճան հյուրեր Հայաստանից ու Վրաստանից, սակայն ամենամեծը ջիգրաշենցիների ոգևորությունն էր։ Մեր ժողովուրդը իր հավատքը ավելի ամուր կպայե, ավելի ձիգ կմնան ու մեր հողից ոչ մի չի հեռենա։ Դա ամենամեծ մեր ցանկությունն է։ Երկարատև դադարից հետո առաջին պատարակը աղոթքեր ուղղված առաստված բոլոր այն սերունդների համար, որոնք երազեցին ու այդպես էլ չկարողացան լսել այդքան սպասված պատարակի կանչող զանգի ղողանջները։ Մարդիկ նորից պիտի սովորեն աղոթել, ոնց որ նախկինում մեր հայրերն էին, առանց աղոթքի սեղան չէին նստում երբեք, առանց Աստծո շնորհակալություն հայտնելու երբեք սեղանից վեր չէին կենում։ Ոչ միայն գործերի հաջողության համար աղոթելու, նաև կնունք ծնունդ հարսանիքը քրիստոնեավայել պայմաններում անցկացնելու համար եկեղեցին կբացի իր դռները նաև հարակից բնակավայրերի բնակիչների համար։ Արդեն բարի ավանդույթ է դարձել բոլոր այն գործարարները, ովքեր ծնունդով Ջավախքի որևէ բնակավայրից են, նախ եւ առաջ պատվի գործ են համարում ծննդավայրի զարգացմանն ուղղված ներդրումը, իսկ առաջին շարքում եկեղեցաշինությունն է։ Մտքեր շուտվանից էր ցակել, բայց հնարավորություններ չկար։ Հիմա հնարավորություն եղավ Աստծո օգնությամբ այս եկեղեցին կառուցվեց։
Ջիգրաշենի եկեղեցին կանգուն է, բարերար Արսեն Քսպոյանի խիղճն էլ հանգիստ, իսկ ծնունդով ջավախեցի գործարար Սոս Սահակյանը եւս մեկ անգամ հորդորում է բոլոր գործարարներին, որ ամենակարևոր ներդրումը ծննդավայրի համար կատարած բարեգործությունն է։ Հանդիսության հաջորդ մասում ջավախեցիների հոգևոր ուրախությունը փոխվեց մշակութայինի։ Աննա Մարտիկյան, Առաջին լրատվական։ Մեծ կինոռեժիսոր Արտավազդ Փելեշյանին այսօր ընդունել է վարչապետ Տիգրան Սարգսյանը, կառավարության ղեկավարը հայ կինոարվեստում ունեցած պատկառելի վաստակի, ներդրածակնառու ավանդի եւ անզուգական վարպետության համար Արտավազդ Փելեշյանին պարգևատրել է Հայաստանի Հանրապետության վարչապետի հուշամեդալով։ Տիգրան Սարգսյանն աշխարհահռչակ գործչին մաղթել է առողջություն եւ նորանոր ձեռքբերումներ կինոարվեստի բնագավառում։ Եվ վերջում Սոթբի Սաճուրդի տունը հայ մեծանուն նկարիչ Արշիլ Գորկու անհամբերություն կտավը վաճառել է $6,800,000։ Արշիլ Գորկին համարվում է 20-րդ դարի ամերիկյան ամենաազդեցիկ նկարիչներից եւ վերացապաշտական ուղղության ականավոր դեմքերից մեկը։ Նրա նկարները ցուցադրվում են Միացյալ Նահանգների բոլոր խոշոր պատկերասրահներում, ինչպես նաեւ Լոնդոնի Թեյթ պատկերասրահում, Փարիզի Ժորժ Պոմպիդուի անվան ժամանակակից արվեստի թանգարանում եւ այլուր։ Իդեպ Գորկին Հայաստանին է կտակել իր կտավների մի մասը, որոնք վերջերս են տեղափոխվել մեր երկիր։ Այսքանը տաղավարում ձեզ համար աշխատում էր Շահանե Մեժլոմյանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս ցտեսություն։